Քաղցած Դավիթին ու Սուրենին այս անգամ հյուրընկալել եւ պատրաստակամությամբ խոհանոցում էին հայտնվել երգչուհիներ Լիլիթ Կարապետյանն ու Ջուսը։ Դուք հայ ընկերություն եք անում Պաստոր։ Միշտ։ Միշտ։ Այո։ Այն ժամանակվան։ Այո, 90-ականներից սկսած։ Անկեղծ զրույց։ Մամա։ Մեր շատ կինը։ Ես մենակ սիրում ուտում եմ։ Մի հասկացար դու ինչ չես ամուսնանում ու այդ տանողի տանը մնում։ Ես բաժանում։ Իսկ խոհանոցում սպասվում է Գլինդբեյն, հին ռոմեական մարկավենը։ Գլինդբեյն։ Ու նաև ձուկ, իշխան, կարտոֆիլ եւ բանջարեղեն։ Տեսնես ինչ լավ տան աղջիկա։ Եվ այդ ամենը համեմված Մորգա, դու մայ մորալը չէ։ Մորգա, դու մայ կաչոնը չէ։ Քաղցած սպասում են։ Մեր տարի ախորժակ շատ ուրախ ենք եւ Հաճույք Դիտեք, շոփած 20-ից 30-ին, կենտրոնի եթերում։